Առաջին դրատվականը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Խորհրդարանական ընդդիմությունը վերսկսել է խոստացած իրենց խոսքով հուշկու պայքարը, տևական ընդմիջումից հետո Ֆրանսիայի հրապարակում տեղի ունեցավ առաջին հանրահավաքը։ Քաղաքական թատերաշրջանի առաջին հանրահավաքը կարելի ասել բավական սակավամարտ էր, թեև կազմակերպիչները նշում էին, որ այդ հանրահավաքին և ընդհանրապես հետագա գործողություններին հնարավորինս պատրաստվել են։ Այս ընթացքում ընդդիմությունը հանրահավաքային պայքար է սկսում, Հայաստանի իշխանությունը շարունակում է Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները, նաև Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը, ինչ սպասել ներքին և արտաքին դաշտում։ Հյուրս քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանն է, ում սիրով ողջունում եմ, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար և պատրաստ եմ քննարկելու ձեր նշած հարցերը։ Պարոն Բագրատյան, մի քանի օր է ազգային ժողովի մշտական հանձնաժողովները նիստեր են գումարում։ Նիստերին բնականաբար ընդդիմադիր պատգամավորները կրկին չեն մասնակցում։ Հույս կա, որ նրանք աշնանային նստաշրջանին վերադառնալու են խորհրդարան, թե հանրային սպասումներում սպասվում է, որ պետք է քաղաքական դիսկուրսը կայանա ընդդիմության և իշխանության ներկայացուցիչների միջև, որովհետև ի վերջո այդ բանավեճի միջոցով, որ կարող է հանրություն նաև իրականությանը ավելի մոտարկված կարծիք ունենալ, որովհետև մի բան է, որ միայն իշխանական տեսակետը լսեն, այլ բան է, որ և ընդդիմության, և իշխանության տեսակետները ոչ միայն լսեն, այլ նաև այդ բախումը տեսնեն և հասկանան այդ բանավեճի արդյունքում որտեղ է իրական ճշմարտությունը, որովհետև ցանկացած հարց ունի մի քանի կողմ, և միակողմանի վերլուծությունը վնասում է հանրային կարծիքի ռեալ գնահատական ունենալուն։ Դիմադրության շարժումը իր, հա, նախորդ ամիսների գործունեության ընթացքում շատ վերլուծաբանների, քաղաքագետների, նաև ինչու՞ չէ, նաև ձեր թիմի անդամների խոսքով ապացուցեց, որ ասելիք չունի, ազնիվ չէ իր մղումներում, բովանդակություն չկա, և այդ իսկ պատճառով չի կարողանում հասարակական համախմբում մոբիլիզացիա իրականացնել։ Արդյոք առաջին հանրահավաքը սեպտեմբերի 2-ին որ տեղի ունեցավ, հստակ փաստում է հետագա գործողությունների ընթացքի մասին կամ դրանց ձախողման մասին, որովհետև դրա դառը փորձը կարծես հենց խորհրդարանական ընդդիմությունն ունի։ Նախ ինձ համար շատ կարևոր է, որ քաղաքական կառուցվական ընդդիմության ներկայությունը իսկապես շատ բաներ, շատ երևույթներ կարող ենք այլ պրիզմայով նայել, եթե լիներ առողջ վերլուծություն և առողջ պահանջներ, հանրությունը այլ կերպ կվերաբերեր, բայց ցավոք սրտի մենք ունեցանք անթույլատրելի խոսույթ, ասենք ատելության խոսք, բռնության խոսք, որը բնականաբար հանրությունը չընդունեց։ Կարծում եմ ընդդիմությունը այս սխալ սկիզբը կոնկրետ բերեց այս իրավիճակին, և կարծում եմ, որ եթե ընդդիմությունը իսկապես ավելի հստակ խնդիրներ դնի և զուգահեռ իշխանության գաղափարը տանի, ավելի արդյունավետ կարող է աշխատել։ Մենք ի վերջո բոլորս հասկանում ենք, որ առանց հզոր ընդդիմության չի կարող նաև հզոր իշխանություն լինել, որովհետև այս երկուսն էլ պետականության մասերն և հանրությունը այս ընտրելով երկու կողմին էլ, անկախ դրանից շատ քչի, երկուսն էլ սպասելիքներ ունի, և դա պետք է առաջին հերթին գեներացվի հենց ազգային ժողովում։ Եվ եթե այն մոտեցումը, որ ընդդիմադիր գործիչները որթե գրել էին խոսքի և ատելության և ծայրահեղության դրսևորումներով, հանրությունը չողջունեց, հիմա պետք է իրենք երկրորդ էտապում, սա իմ կարծիքն է, որ կարող եւ այդպես չլինի, բայց կարծում եմ, որ երբ որ իր այլընտրանքային մոտեցում ներկայացնի հասարակության և հարգանքով վերաբերի հանրությանը, և այն խոսքը, այն երևույթները, որ կար նախկինում, այլևս չկրկնվի, շատ ավելի մարդիկ ավելի հետարգրված կլինեն, և նաև ընդդիմությունը կունենա հետարգիր մասնակցություն պետական կառավարման գործընթացին, որի անհրաժեշտությունը կա, որովհետև մենք գտնվում ենք աշխարհակաղակական բարդ իրավիճակում, և այսօր այդ լարվածության մեջ ընդհանուր պետական գաղափարը պետք է երկու կողմի համար լինի դոմինանտ։ Միջոցները հզոր պետության հասնելու ու գաղափարները բնականաբար պետք է տարբեր լինեն,
Mai sunt cei tarbiruțean, veciun, mai că gătnec le avagui micine vor de peta ca nuțean nava araș câgâna, vor vete vasta în vor, bolures, ai tu în timp adirmir, vor fi încheiere, amenișca anain, am peta ca nuțean. E vete peta ca nuțean ciunina, când te muți ce încunina, ești ca nuțean ce încunina. E te abarga apara, vor pe site pisin, care au linel mi-a voroh, geana parnel, torlinel tarbir. Այստեղ է թաքնված կարծում եմ այն բանալին, որ հանրությունը առայժմ սպասումների մեջ է եւ ցանկություն ունի այլ արտիկներ լսելու, այլ մոտեցումներ պետականության նկատմամբ եւ աշխարհական այս իրավիճակի այլ մոտեցումները քննարկելու կարիք ունի եւ սպասում եմ ավելի լուրջ բանավեճի, ավելի լուրջ մարդկանց ներկայացան, ավելի լուրջ խոսքի։ Այստեղ կարծում եմ անհրաժեշտություն կա, որ ընդդիմությունը մասնակցի խորհրդարանական աշխատանքներին, որոշումը իրենցն է, իհարկե իրենք կարող են ընդունել կամ չընդունել, լսել կամ չլսել, բայց հանրային սպասումների մեջ այդտեղը բաց է։ Որ Մագրադյան, շատ խորը մտքի անդրադարձակ համախմբման մասին, հա, երկու ստեկ ընդդիմության, իշխանության, երբ խոսքը վերաբերում է պետականության, ինքնիշխանության, ազգային արժանապատվության, հա, անկախությանը, այդ դեպքում պետք է եւ հասարակությունը, եւ ընդդիմությունը, եւ իշխանությունը միավորվեն։ Շատ հետաքրքիր խոսք է, չէ՞, ասում է, ի՞նչն է մարդկանց միացնում, ասում է ընդհանուր թշնամին։ Մենք ունենք ընդհանուր թշնամի, ունենք մարտահրավերներ։ Այդ մասին նաեւ երեք վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր ելույթում խոսեց, տողատակերում կարծես տագնապ կար։ Լավ, իմաստություն չկա իշխանության եւ ընդդիմության կողմից, որպեսզի հասկանան, ինչ մարտահրավերների առաջ է Հայաստանի Հանրապետությունը կանգնած եւ նստեն կլոր սեղանի շուրջ, սկսեն քննարկել այդ հարցերը։ Վառ օրինակը Ուկրաինան։ Բոլոր ժամանակների պաշտոնյաները, ղեկավարները ունեին տարբեր մոտեցումներ ամենաբազմազան հարցերի շուրջ, բայց երբ սպառնաց Ռուսաստանը Ուկրաինային եւ պատերազմ հրահրեց, կարելի ասել բոլորը, թողնելով իրենց նախկին անհամաձայնությունները, միավորվեցին եւ սկսեցին պայքարել ընդհանուր, այս դեպքում չգիտեմ բառը օգտագործեմ, թշնամու դեմ։ Ճիշտ կլինի, եւ այսօր կարողանում են որոշ հատվածներում օրինակ առաջ խաղացում ապահովել, հաղթանակ գրանցել։ Լավ, ինչու դիսկուրսը մեր մոտ չի ստացվում, դուք բանալու մասին խոսեցիք, որտեղ է այդ բանալին։ Ցավոք, մենք այս 30-ամյա, 30 տարուց ավելի մեր անկախ պետականության ընթացքում մենք ընդհանուր գաղափարների շուրջ համախմբամբ առանձնապես ջանք չենք թափել, եւ առնվազն մենք եղերնի հարցում, առնվազն Արցախի հարցում, առնվազն, ասենք, վերցնենք բնապահպանական իմաստով Սևանի հարցում, մենք առնվազն այդտեղ պետք է որևէ տարաձայնություն չունենանք, որովհետև մեր բոլորի երազանքն է հզոր պետականություն, մեր երազանքն է Արցախ անկախ պետություն, երկրորդ հայկական պետության երազանքի իմաստով, եւ մեր երազանքն է, որ Սևանը միշտ լինի որպես բնապահպանական գոհար, միշտ ծառայի մեր պետությանը, եւ մենք բոլորս այդ գաղափարների շուրջ հավաքվելու անհրաժեշտություն ունենք։ Բայց ցավոք սրտի մենք ավելի շատ մեր ընդհանուր գծի մեջ, տրամաբանության մեջ չկարևորեցինք պետական գաղափարները։ Դարապես մենք համախմբել կարելի է միայն գաղափարի շուրջ։ Ինքն իրեն, եթե մենք ասում ենք եկեք համախմբենք, պետք է հասկանանք ինչի շուրջ համախմբենք։ Ես բազմից եմ ասել, ես երբեք չեմ ցանկանա, որ ընդդիմադիր մեր գործընկերը նույն խոսույթ ունենան, նույն կարծիք ունենան, ինչ որ մենք ունենք։ Եվ այդտեղ ես գտնեմ, որ այո, պետք է շատ սուր բանավեճ տեղի ունենան, իսկապես այդ բանավեճը պետք է լինի ազնիվ եւ անկեղծ, որ գտնվի ճշմարտության հատիկը, առանց դրա մենք չենք հաջողելու։ Եթե մենք ուշադիր դիտենք, մենք կարծիք ենք արտահայտում, եւ այդ կարծիքը մեր գործընկերոջ հետ քննարկում ենք, շտկումներ են արվում, ես երրորդ գործընկերն եմ մասնակցում, ավելացնում է, եւ ի վերջո ստանում ենք շատ ճիշտ որոշում, որովհետև ձայն բազմած ձայն Աստծո, մենք ինչքան բոլոր ուժերը, քաղաքական դաշտի բոլոր դերակատարները այսօր պետականության գաղափարի շուրջ պիտի համախմբեն, անխնա թող քննադատեն իշխանությունը, եւ այդ իրավունք ունեն, եւ այդ հնարավորությունը կա, եւ այո, իշխանությունը բազմաթիվ նաեւ սխալներ ունի, բայց այդ սխալները պետք է մենք շտկենք, ուղենք, օգնենք, որովհետև խնդիրը մեր պետականությունը։ Կգա ընտրության պահը, կա ձեր գաղափարները դրեք, եւ ժողովրդը թող ընտրություն կատարի։
Իսկ այդ ընտրությունը կատարել է մենակ ճշմարիտի ուղղությամբ։ Եթե հանրությանը դու չես ներկայացնում իրական տեսլական, հանրությունը զգում է դրա կեղծ տեսլական։ Այսինքն, եթե քո նպատակը ընդհանեն իշխանություն վերցնելն է, հանրությունը դա չի ողջունելու։ Իշխանությունը պետք է նպատակ չդառնա, իշխանության վերցնելը պետք է միջոց լինի, բայց ինչ ես քնում, պետք է տեսնի հասարակությունը, որպեսզի քվեարկի քո օգտին իշխանության գալու համար։ Ինքը թե դու ուր ես գնում, որն է քո ծրագիր, որն է նպատակ, տեսան չի տեսնում, որտեւ եթե իշխանությունը օր նոյեմբերի 9-ի մեր համար շատ ծանր պայմանագիրը կատարելու ճանապարհով պետք է գնա, որովհետև պարտավորություն կա եւ ստորագրվել են եւ Ռուսաստանի երաշխավորն է այդ պայմանագրի ընդդիմությունը չի առարկում դրան։ Ընդդիմությունը համաձայն է, որ այո, պետք է նոյեմբերի 9-ի համաձայնագիրը մնա ուժի մեջ։ Լավ, իսկ ինչ է առաջարկում ընդդիմությունը նոր, որ իշխանությունը չի առաջարկում կամ չի անում կամ չի ընդունում։ Ես այդտեղ էական տարբերություն չեմ տեսնում։ Ընդհանրապես խոսքի մակարդակի ասել, պետք է հայտարարեք Ադրբեջանի Արցախը Ադրբեջանի կազմում չի, որպեսզի մենք կարողանանք համագործակցել, չենք տեսնում։ Ընդդիմությունը նման խոսույթներ չէ, նման հարցադրումներ ասում, որ հայտարարեք, Իշխան Սաղաթելյանն ասեց, Արցախը Հայաստանը եւ վերջ։ Ահա, չի ասում իր հայտարարի թող իշխանությունը, որ ոչ մի դեպքում Արցախը Ադրբեջանի կազմում չի լինելու։ Հիմա ես հայտարարում եմ, դրանից բան փոխվում է, ես անկեղծ հայտարարում եմ, սրտած ցանկանում եմ, որ երբեք նման բան չլինի, բայց հայտարարություններով պետական քաղաքականություն կարող ես վարել։ Այսինքն, ընդդիմությունը իրավունք ունի նման հայտարարություններ եւ ավելի սուր հայտարարություն անել։ Իշխանությունը պատասխանատու է դա կյանքի կոչելու, եթե իշխանությունը ընդունեց այդ խոսույթը վերցես որպես պետական քաղաքականություն, դրա պատասխանատվությունը մնալու է իր վրա։ Այսինքն, այդ դեպքում պետք է որևէ իշխանություն պետք է ասի, ամեն ինչ անելու ենք Արցախի անկախության համար, բայց ասել, հայտարարել, որ ոչ մի դեպքում սա չի լինի եւ ոչ մի դեպքում դա չի լինի, դա չի կարող դիվանագիտական լեզու համարվել։ Հետեւաբար ես որպես պատգամավոր այդ իրավունքը ունեմ, բայց եթե արդյոք Իշխան Սաղաթելյանը կամ մեր ընդդիմադիր գործընկերներից որևէ մեկը այս պահին վարչապետի պաշտոնում լիներ, նման խոսույթով կխոսեր, այսինքն դադարեցնել որևէ հարաբերություն, որևէ քննարկում, որևէ դիվանագիտական քայլ, այսինքն սпасել պատերազմի, արդյոք այդ խոսույթ եւ այդ հարցադրումները մեր ընդդիմադիր գործընկերները համարում են ճիշտ, եւ արդյոք ժողովրդը դա գնահատում է որպես ճիշտ, հասկանու՞մ եք, այսինքն մենք չֆետիշացնելով չպետք է պետական նավը առաջ տանենք, խութերը մաքրելով հանգիստ նավը հասցնենք տեղ, որովհետեւ ցավոք մենք ունենք այո անհաջող պատերազմ, եւ այսօր շարունակել այդ ռետորաբանությունը մենք կարող ենք վտանգել մեր հանրությանը եւ մեր պետականության նավը վնասել։ Հետեւաբար մենք պետք է խոհեմ գտնվենք, մեր մտքում, մեր սրտում ունենանք այն գաղափարներ, որ յուրաքանչյուր հայ կրում է, եւ մենք գիտենք, թե յուրաքանչյուր հայ ինչ ցանկություն եւ երազանք ունի, բայց մենք դրա մասին ոչ թե բարձրաձայն ենք, այլ Չինաստանի պես լուր դառնանք հզոր պետություն, լուր աշխատանքով, մեր ծրագրերով, մեր գաղափարներով դառնանք հզոր պետություն, եւ ունենանք այնպիսի բանակ, ինքնապաշտպանական հզոր բանակ, որ որևէ հարևան բոլորի հետախուզությունները աշխատեն եւ այդ տվյալները փոխանցեն, որ գիտեք, այդտեղ միայն պայմանական ասած 100,000 անոց բանակ չի, 3 միլիոն անոց եւ ինչի՞ չէ նաեւ 10 միլիոն անոց բանակ է հայության ողջ կազմը, իր ողջ ներուժով պետականության եւ բանակի կողքին է, որևէ երկիր չի համարցակվի նման երկրի հետ գործ ունենալու։ Եթե հիշում եք, երկրորդ աշխարհամարտում Շվեյցարիայի Հիտլերը, երբ որ Շվեյցարիայի հետ քննարկվում էր նաև Շվեյցարիայի վրա հարձակվելը, իրենք խուսափեցին, որովհետև տվյալները այդպիսին էին, այնպիսին էին, որ ընդամենը 24 ժամում 750,000 անոնց բանակ կարողանել Շվեյցարիա։ Այսինքն դա մենք հիշում ենք կոնցեպտ ունենք ազգ բանակ, ես ասում եմ ոչ, բանակ պետություն, բայց ինքնապաշտպանական բանակ պետություն, այսինքն մենք պաշտպանում ենք մեր հայրենիքը, մեր հողը, մեր երեխաներին, մեր զավակներին, մեր պաշտպանության կոնցեպտը, մեր բանակի կոնցեպտը պետք է փոխենք մենք։ Երբ որ մենք մեր ընդդիմադիր գործընկերներն էլ այդ գաղափարը կընդունեն, դրա շուրջ մենք կարող ենք իսկապես լուրջ կոնսոլիդացիա ունենալ, ունենալ հզոր բանակ, որը որևէ հարցակողական նպատակ չունի, իսկ սկզբանը կոնցեպտը դրվում է ինքնապաշտպանական բանակ, այսինքն մենք պաշտպանում ենք մեր տունը, մեր ընտանիքի անդամներին, մեր հայրենիքը,
եւ կարմիր գիծը մեր սահմանը յուրաքանչյուր հայի համար, որտեղ էլ որ նա գտնվի։ Սա տեստելուց որևէ երկրի մտքով չի ազդի Հայաստանի հետ, սպառնալիքի լեզվով խոսել կամ փորձել հարցակվել կամ վախեցնել, բայց դրան հասնել է պետք։ Դրան հասնել է պետք ոչ թե իրար գզելով, այլ այդ գաղափարները դնելով եւ աշխատելով այդ գաղափարների վրա, հասնել դրան։ Մենք կարող ենք 5 տարի լուրը մնալ, 5 տարի մենք մեր հարաբերությունների դիվանագիտական շարունակական ընթացք փոխանցել, հաղորդել, ունենալ մենք կոնցեպտը, այո, մենք ասում ենք խաղաղության պայմանագիր, արդյոք վատ բան կա դրա մեջ։ Տարբեր մեկնաբանություններ, որ պարտվող կողմը չի կարող խաղաղության պայմանագիր կնքել, նոնսենս է։ Բոլոր աղմաշխային պատմությունը ցույց է տալիս, չէ՞, որ բոլոր պատերազմներից հետո խաղաղության պայմանագիր է կնքվում։ Ինչ դիրքերով եւ ինչ գաղափարներով, դա միայն մեր համախմբվածությամբ կարող ենք որոշ պայմաններ մեր հակառակորդին թելադրել։ Եթե ինքը տեսնի այդ ներուժը, իսկ իրենք շատ լավ գիտեն, ոնց մենք գիտենք, ասենք Ադրբեջանի ներուժը, այս պայն իրենք էլ գիտեն Հայաստանի ներուժը, բարակվածությունը եւ այլն ակնհայտ է։ Եվ եթե մենք կգանք այդ խնդիրների շուրջ համախմբվածության, հանրությունը կողջունի եւ ընտրության կգնա բոլորովին այլ մոտեցումով, եւ հաջորդ իշխանությունը կլինի ավելի ժողովրդի կողմից ընդունված, այն իմաստով, որ հաջող ժողովրդի ընտրությունը պայմանավորված է էական վտանգներով պետականության նկատմամբ։ Եվ ինքնապաշտպանական բնազդով ընտրում է մարդկանց, որոնք գոնե կարող են ինչ-որ լուծումներ գտնել։ Այսինքն խաղաղ պայմանների ընտրությունը, երբ որ ամեն ինչ ճիշտ է, բացարձակ հանրությունը այլ ռեակցիա է տալիս, պատերազմական ծանր վիճակում բոլորովին այլ, եւ հետեւաբար պետք է հետեւություն անեն, որ ժողովրդը գերադասում է այսօր այս իշխանությանը, ոչ թե այն բանի համար, որ համարում է ամենաուժեղ իշխանությունը, այլ համեմատելով գործող քաղաքական ուժերին, գտնում են, որ սա այս պահին լավագույնն է, հաջորդ պահին կախված ընդդիմության աշխատակից եւ միջազգային հարաբերություններից կարող է բոլորովին այլ ընտրություն կատարել, բայց եթե այսօր ընտրություն լինի, նույն արդյունքն ենք ստանալու, ինչքան էլ որ վարկանիշներն իջել են եւ իշխանության եւ ընդդիմության վարկանիշներն իջել են, իսկ լավ բանի չի բերում։ Այսինքն քաղաքական կուսակցությունները ժողովրդի մոտ, հանրության մոտ բավականին հեղինակազրկվել են, եւ որպեսզի վերականգնվի, պետք է երկու կողմից էլ մտածել այդ մասին, որովհետեւ առաջնորդություն չթելադրելը հանրության վակուումի եւ անորոշության զգացումը փոխանցում, որը երբեք լավ մեսիջներ չի պարունակում։ Պարոն Բագրատյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսեց մինչեւ տարեվերջ, ոնե հույս հայտնեցավ, որ խաղաղության պայմանագիրը կստորագրվի։ Բրյուսելում հանդիպում տեղի ունեցավ Հայաստանի, Ադրբեջանի ղեկավարների եւ Եվրոպական խորհրդի նախագահի մասնակցությամբ։ Դրան հաջորդեց սահմանում հայ զինվորի սպանությունը։ Մենք խաղաղության ենք գնում զոհերի գնով։ Տեսեք, մենք ինչ ունենք իրական վիճակում հողի վրա։ Այս պահին մենք քննարկենք մեր հարևանների կարգավիճը, ովքեր են մեզ այս պահին բարեկամ, այս պահին, ովքեր են մեզ այս պահին հակառակորդ թշնամի։ Մենք ունենք աշխարհաքաղաքական հետևյալ պատկերը. Ռուսաստան, որը ցանկանում է խաղաղության պայմանագիր, բայց բնականաբար որպես ռազմավարական դաշնակից չի ցանկանա, որ Հայաստանը իր դիրքերը զիջի կամ Արցախը զիջի, որովհետև ինքը այդ դեպքում չէր բերի եւ խաղապահներ տեղադրի։ Ունենք Իրան, որը ցանկանում է խաղաղություն Հայաստանի եւ Ադրբեջանի միջին եւ կարմիր գիծ է համարում հարավային սահմանը։ Այսինքն այստեղ նույնպես մենք կարող ենք համադրել մեր մտածումները եւ Իրան եւ Ռուսաստանի այս պահի շահերը համադրել մեր գործող շահի հետ։ Թուրքիան եւ Ադրբեջանը ինչ են ուզում։ Թուրքիան ու Ադրբեջանը ուզում են խաղաղության պայմանագիր մինուս Արցախ եւ բացարձակ ցանկությամբ նաեւ Միջանցք։ Սա իրենց ցանկությունն է, բնականաբար մեր թշնամին մեր լավը չպետք է ուզի եւ մենք սա պետք է օրինաչափ դիտարկենք։ Հիմա մենք չենք կարող արդյոք եւ նայենք Եվրոպայի եւ Միացյալ Նահանգների տեսակետը, զուտ արդեն մեզ որպես ժողովրդավարական երկիր
Arnavazen, iată ce asem, șat, met, tarbeli, țunca, bez, arnavazen, iată, scăzbunca, e gaha, parancan, hamar, meg, hantile, jortavar, țunne, așa, rum, e vete, anvicelie vor haia stane, tarbeli, vube, adrbejanic. Hai să încă, iată, iată, channel arta, e tu, mi-aș mătcum, ca ce vor haia stane, jortavar, lene, meg, pe ce jortavar, țunne, pahen, amen de cum. Hai să încă, iată, meg, balansieng, berum, meg, avem la vicec, meg, sau, stărti, meg, ghitar, meg, paterazmi, jamanac, Pakistani, Israeli, activitățile, Turcia, activitățile, Azerbaijani, բնականաբար, այդ երկրները շահեր ունեն, բայց այդ երկրները պատերազմի ընթացքում մեծ շահ դրսևորեցին, մենք չգիտենք հաջորդ քայլին, արդյոք իրենք տեսնելով, որ մենք ճիշտ ենք աշխատում մեր հարևանների հետ, ճիշտ ենք աշխատում աշխարհակաղական կենտրոնների հետ, մեր տարածքային խաղաղության կարևորագույն բաղկացուցիչը ուժային կենտրոնների հավասարակշռությունն է Կովկասում. Այսինքն, արևմուտք, արևելք, հյուսիս, հարավ, պետք է այնպիսի իրավիճակ լինի, որ հավասարակշռված լինի և իրենք ունենան օբյեկտիվ լուծում. Եթե որևէ մեկը, և հիշում եք, պատերազմի նախորդին Թուրքիան տարածաշրջանում ակտիվացավ և փորձեց վերցնել առաջնորդություն, և մենք խնդիրներ ունեցանք, քանի որ Ռուսաստանը պատրաստ չէր այդ պայն հակակշռելու. Եվ Ռուսաստանը փորձեց սպասարկել միայն իր աշխարհակաղական շահերը։ Այդտեղ էլ մենք չենք կարող ռուսներին մեղադրել, որովհետև իրենք էլ իրենց երկրի շահերն են սպասարկում։ Դրա դիմաց իրենք բավականին լուրջ խնդիրներ են լուծում, և մենք պետք է գիտակցենք, որ որևէ մեկը հավերժ թշնամիներ և հավերժ բարեկամներ չկան, կան պետական շահեր, որ պետք է մենք կարողանանք համադրել այն երկրների շահերը, որոնք համընկնում են այս պահին մեզ։ Եվ այդ շահերը համադրելով մենք ճիշտ քաղաքականություն վարենք։ Այստեղ մենք շատ հստակ գիտակցում ենք, որ այս պահին ում հետ են մեր շահերը համադրվում և ում հետ են հակադրվում, և դա պետք է լինի մեր համար ուղենիշային։ Պարոն Բագրատյան, Արցախի անկախության ճանաչման շանս չկա և չի եղել, սա ձեր թիմի ներկայացուցիչներից մեկի տեսակետն է։ Ես բոլորովին չեմ կիսում անկադրանից թիմից, ով է այդ մասին ասել, ես կարծում եմ Արցախի անկախության հնարավորություն եղել է և պահպանվում է։ Որովհետև մենք միջազգային, օրենք մենք տեսել ենք Կոսովոն ինչպես է անկախություն ձեռք բերել, և բոլորովին տարբեր չի, հաճախ նշում են, ասում են, բայց տարբեր իրոք, բացարձակ ոչ մի տարբերություն էլ չկա, այսինքն միջազգային հանրություն, եթե կամ դրսևորի, եթե ջանքթափի, այստեղ դասական Կոսովոյի անալոգը դա, և եթե մենք հավասար իրավունք ենք դիտարկում տարածքային ամբողջականությունը և ազգերի ինքնորոշման իրավունքը և ուժի չկիրառումը, այդտեղ մենք բացառիկ դասական օրինակ ունենք Արցախի դեպքում։ Այլ հարց է, որ բնականաբար Ադրբեջանը ցանկանում է օգտվել պատերազմի արդյունքներից։ Բայց առնվազն ռուսական խաղապաները այս պահին այդ խնդրի համար արգելք են։ Եվ պահանջ և նոյեմբերի 9-ը դա թելադրում է, որ պետք է այդպես էլ լինի։ Մենք հաջորդ քայլին, եթե ճիշտ աշխատենք, միջազգային հանրության համար էլ կլինի դա։ Հիմա տեսեք, Ամերիկայի համանախագահ Մինսկի խմբի այցելում է տարածաշրջան։ Դե այսօր Ամերիկայի դեսպանատունը Հայաստանում հաղորդագրություն տարածեց և նշեց, որ Ռիկերն արդեն Երևանում է։ Այո, հրաշալի։ Սա շատ կարևորագույն քայլ եմ ուզում դիտարկենք։ Վստահ եմ, որ սա նպատակը բոլորովին այլ է և շեշտելն է, որ Մինսկի խումբը գոյություն ունի և Մինսկի խումբը գտնում է, որ Արցախի հարցը լուծված չէ։ Եվ եթե ուշադիր կհետևենք, կտեսնենք, որ Բաքուն ամենևին էլ չի կարող այն ագրեսիվ տոնայնություն ունենա, ինչ ուներ մինչև հիմա։ Փոխվում է ամեն օր աշխարհակաղական իրողությունը, մենք պետք է շատ ուշադիր լինենք և ճիշտ դիրքորոշվենք, որպեսզի կարողանանք համադրել մեր բարեկամների հնարավորությունները և առնվազն ստատուս քվոն պահել։ Պարոն Բագրատյան, արդյոք ռուս-ուկրաինական պատերազմի ելքով է պայմանավորված Արցախյան խնդրի հանգուցալուծումը կամ կարգավիճակի հարցը։ Այդ հակամարտությունը իհարկե շատ հարցերի պատասխաններ կտա և շատ խնդիրներ կդառնան բոլորովին նոր իրողություն։ Բայց որևէ մեկը չի կարող կանխագուշակել դա ավարտը, ինչպիսի արդյունքներ կունենանք, հետևաբար չպետք է սպասել, որ այդ պատերազմը ինչպես կավարտվի։ Իսկ պետք է կառուցել մեր քաղաքականությունը այնպես, որ անկախ դրա ելքից մենք կարողանանք բարենպաստ վիճակում հայտնվել, այսինքն մենք առնվազն գիտենք, չէ՞, որ ազդեցիկ կենտրոնները այս պահին
այս ռիսկերը չունեն։ Այսինքն մենք պետք է այս իրողությունը այսօր աշխատացնենք, երբ որ այդ պատերազմը կավարտվի եւ կտեսնենք նոր իրողություն ունենք, նոր այդ ժամանակ մենք նաեւ համապատասխան եզրակացություններ կանենք, բայց այսօր հույսը դնել թե այդ պատերազմը իրողությունում կավարտի, ոնց կավարտի, մենք առավել շատ լուրջ սխալներ ցույց կտանք։ Մենք պետք է սա մի կողմ թողած աշխատենք այսօրվա համար։ Եվ այո, խաղաղության պայմանագիրը բարդ է, այո, շատ դեպքում բնականաբար մենք շատ ցավով տեսնում ենք, որ մենք շատ ուժեղ դիրքերից չենք կարողանում հանդես գալ, բայց այս պահին այս ճանապարհը ճիշտ ճանապարհ է։ Դիվանագիտական քննարկումները մեզ կբերեն որոշակի եզրակացությունների։ Եվ ի վերջո, այնպես չի, որ կարող է որևէ մեկը մեզ այնպիսի զիջումներ պարտադրել, որ մենք ստիպված ընթանք, չկա նման բան։ Եթե Ադրբեջանը կփորձի Հայաստանի սուվերեն տարածքից մի հատվածի վրա անհարկի ճնշում գործադրել, վստահ եմ, որ մենք պատրաստ պետք է լինենք չկնքել այդ պայմանագիրը, եթե մեզ կփորձեն պարտադրել որևէ զիջում ոչ տեղի, ոչ մեկ տարուց ավելի Ադրբեջանի զինված ուժերը Գեղարքյունիքի եւ Սյունիքի հատվածում են տեղակայված։ Համաձայն եմ, բայց խնդիրը հետեւյալն է, որ դու Ադրբեջանը պատրաստ է ըստ իրենց հայտարարության, երբ որ մենք կանցնենք արդեն սահմանագծման աշխատանքներին եւ կապացուցվի, որ դա իրենց տարածքը չի, իրենք դուրս կգան։ Առնվազն այս պահին նման խոսակցություն հստակ կայանում է։ Վաղը ինչ կլինի, չեմ կարող ասել, բայց պայմանավորվածություն կա, որ այդտեղ պետք է գտնել ընդհանուր եզրեր եւ այդ քարտեզները մեր սեղանին աշխատել, գտնել իրական վիճակը։ Բնականաբար տարակարծություններ կլինեն, բնականաբար տարբեր տարիների քարտեզների մեջ որոշակի տարբերություններ կլինեն, բայց ճշմարտությունը տեսանելի կլինի։ Եվ այդտեղ արդեն, եթե մենք ունենք ունեցել ենք անկլավ Ադրբեջանում, Ադրբեջանը ունեցել է Հայաստանում անկլավ ժամանակի։ Այսօր ոչ դա կա, ոչ դա։ Ուրեմն պետք է դրա մասին դադարեցնել խոսակցությունը։ Բայց եթե մենք ուզում ենք պրագմատիկ գնանք, այսինքն ունենք այն, ինչ ունենք։ Ունենք երկու սահմանային վեճ, որը պետք է ճշգրտված սահմանագծվի եւ այդ խնդիրը ավարտել։ Եվ անցնել համապարփակ խաղաղության պայմանագրի։ Վստահ եղեք, որ Ադրբեջանը զուտ ագրեսիվ ռետորաբանությունից դուրս նաև պրագմատիկ պետություն է եւ հասկանում է, որ չափը անցնելու դեպքում խնդրեմ ունենալու։ Ինչքան էլ այդ ռետորաբանությունը այսօր մեզ դուրս չի գալի, բայց դա ավելի շատ զգուշության ինչ որ չափով իրեն ապահովագրելու խնդիր ունի, քան իրական ռետորաբանությունը։ Այնպես որ մենք պետք է մեր ներուժը ձգենք, մենք պետք է պատրաստ լինենք ցանկացած զարգացումների, բայց դրանով հանդերձ նաև հանրային բոլոր սպասումները պետք է գնահատենք, եւ ընդդիմությունը, եւ իշխանությունը, եւ այդ սպասումներով մենք երկուսս էլ աշխատենք, որ այս պահին մեր իշխանական, մեր քաղաքական գզվրտոցի ժամանակ չէ, այս պահին մենք պահենք մեր առաջնագիծը, հաջորդ պահին ժողովուրդ կգնահատի, որ ես անկեղծ այս գործողություններում եղել եմ, ժողովրդի ենթագիտակցական պատկերացումները շատ հզոր են, եւ իրենք հստակ գիտեն անկեղծ ուղղությամբ գնացողներին եւ ընդհանեն իշխանության համար պայքարողներին։ Ես ձեր խոսքից հասկացա, որ դուք լիահույս եք, որ Ադրբեջանի հետ այնուամենայնիվ խաղաղության պայմանագիր կնքվելու է։ Կարծում եմ, Ադրբեջանը խորքային շատ ավելի է ուզում այդ պայմանագիրը, քան մենք։ Ինչու՞, որովհետև մենք 94-ին հրադադարի պայմանագիր կնքեցինք, եւ Ադրբեջանը հասկացավ, որ դա այդ պայմանագիրը թույլ է, եւ երբ ցանկացան կարողացան հարձակվել տարիների ընթացքում, չի ուզում մեր սխալը կրկնի։ Չի ուզում ընդհանրապես հրադադարով ավարտվի այս ամեն ինչը, հասկանալով, որ ոչ ոք չգիտի 10 տարի հետո ինչ կլինի, ուզում է այսօր ավարտել իր խնդիրը, միջազգային ճանաչում ունեցող պայմանագիր կնքել, տանել մինչև մի քանի երկրների նաև մասնակցությամբ, երաշխավորություններով, որպեսզի ինքը ապահովագրված լինի առնվազն տասնյակ տարիներ։ Պարոն Մագնատյան, ադրբեջանական կողմը վերջին օրերին պարբերաբար խոսում էր հայկական կողմից հրադադարը խախտելու, ադրբեջանական դիրքերի ուղղությամբ կրակ բացելու մասին էր խոսում, Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքում էր այդ լուրը, հիմա
Գիշերը 2:30-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր դրամաչափի հրաձիգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանագոտու հարավարևելյան հատվածում տեղակայված հայկական մարտական դիրքերի ուղղությամբ։ Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարի փոխանցման պատասխանատվորություններով ադրբեջանական ստորաբաժանումների կրակը լրացվել է, փառք Աստծո հայկական կողմից կորուստներ չկան։ Խաղաղության գնի մասին ենք եւս մեկ անգամ խոսում։ Մենք երբ որ վեստենք ավելի մարդկային նորմալ հարաբերություն են ընթացքի մեջ, երբ որ մենք վեճ ունենք մեր հարևանի հետ, բնականաբար ցանկանում ենք նաեւ մեր ուժը ցույց տալ եւ խաղաղության պայմանագիր կնքելուց առաջ ցույց տալ, որ մենք շատ ավելի ուժեղ ենք եւ պայմանագրի մեջ պայմաններ թելադրելը մեր լիազորությունն է, ոչ թե ձեր։ Այս կրակոցները, այս միջադեպերը, նաև անկեղծ լինենք, բայց չի կարող միակ օգման լինել։ Ես այդ փոքրիկ օրինակ ասեմ, օրինակ, ադրբեջանական զինուժը փորձում է դիրքերը առաջ տալ։ Հայկական դիրքապահները ուզեն թե չուզեն, նախազգուշական կրակ պիտի արձակեն, որ նրանք առաջ չգան։ Սա ադրբեջանական կողմը կարող է գնահատել, որ կրակ են բացել մեր դիրքերի վրա։ Հասկացաք, նախապատմության մասին չխոսելով։ Հա։ Հիմա ասել թե որն է ճիշտ, շատ բարդ է, որովհետև մենք չենք կարող ապացել, որ ադրբեջանական կողմը դիրքերն ուզում էր առաջ տար։ Դեռ չունենք մշտադիտարկում սահմանին, հիշում եք ժամանակին խոսում էր դա տեղադրելու համար, բայց չտեղադրվեց, հետևաբար Ադրբեջանը միշտ ցանկանում է իր դիրքերը բարելավել։ Հայկական դիրքապահների խնդիրն է թույլ չտալ, որ դա արվի։ Իսկ դա ուղեկցվում է նման միջադեպերով։ Հետևաբար, այդտեղ պետք է հասկանալ, դա դիրքային պայքարի կոնտեքստում։ Ցավոք, հաճախ ստացվում է այնպես, որ նաև այդտեղ մենք զոհ ենք ունենում, նաև վստահ ենք ունենում, որ Ադրբեջանն էլ է զոհ ունենում, բայց Ադրբեջանը լինելով ավտորիտար ռեժիմի պետություն, այդ մասին լռում է, թույլ չի տալի, որպեսզի իր ԶԼՄ-ները այդ մասին տարածեն։ Մենք ազատ երկիր ենք եւ ամեն մի շարժումը անպայման արձանագրվում է եւ ներկայացվում է հանրությանը։ Տարբերությունը սա է, բայց դա երկկողմանի դժվարներ են լինում, երկկողմանի զոհեր են լինում, բայց ներկայացվում է հանրությանը ամեն մեկը իր տեսակետից, իր կողմից եւ բնականաբար մենք այդտեղ չպետք է փնտրենք այլ բան, քան դիրքային պայքար։ Դա չի խանգարելու խաղաղության պայմանագրին, դա յուրաքանչյուր կողմ ցանկանում է, որ այդ պայմանագիրը կնքելուց առաջ ունենա լավ դիրք։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Համեցեք, սիրով։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանին։